առավոտը բացվավ ու բարև, բարի գալուստ իմ նոր վիդեո, այսօր մենք նկարում ենք մեր Իմ գյուղը սերիա արդեն 25 ու ժողովուրդս ամենասկզբից լայք է դնում ենք, բան արտագրվում ենք ալիքին, իսկ մենք կարանք նորմալ օր, հանգիստ օր վերցնենք մեր մատիգան, ոտ, արդեն չգիտեմ, զիբիլանոց է իմ սունդուկը։ Սաղ գազար ու եսիմինչ, եսիմինչ։ Գնամ առաջինը, լավ, դրանից հետո գյուղապետի հետ կխոսեմ, բերեք արագ-արագ հավաքենք։ Յա, Five Don, լուսամուտից տեսամ քեզի։ Ոայ, բարի լույս։ Բարև, բարև։ Ձեզ էլ բարև, ժողովուրդ։ Իսկ ինչ է, ինչ ելել ես ամենօրյա գործի։ Հա, սենց էլի գցիլը։ Գից, գից։ Ու դու մի բան, գյուղապետի հետ խոսացիր։ Չէ, սա աշխատանքից հետո նոր կխոսամ։ Լավ, դե ես գնամ։ Հա, հա, գնա։ Ես տանը չեմ։ Հա, հա։ Ես տանը չեմ, խի ես եկե իմ տուն, ես նոր մտա։ Հա, չգիտեմ ուր ուզում ես գնա, ես անունը չտենամ էլի, սենց ասած։ Խի։ Դե չգիտեմ էլի, որ չգաս խանգարես, շատ լավ կլինի էլի, էդ եմ ուզում ասեմ։ Ոտ, ժողովուրդս ուղղակի կայֆոց սերիա, ուղղակի պետք է մենք գնանք գյուղապետի հետ խոսենք, որ վերջապես ինձ աշխատավարձ տա։ Լինի հանգիստ իր համար գող կային էլ է, մաքուրոտին։ Մեկը չկա իր մաքուրոտին խանգարի։ Ոտ։ Այս էլ ենք վերցնում, բայց այսօր անպայման վերջերը տանել եմ սունդուկիցս լսեմ։ Այս ակո, ասա։ Կարող եմ անաս, այսօր բժիշկը տեղում է, մի տեսակ գլուխս ցավում է։ Հա, տեղում էր։ Մերսի շատ։ Ճիշտն ասած, չգիտեի տեղում էր, թե չէ։ Կարճի։ Հավաքում ենք այսենց։ Օպա։ Բարև բժիշկ, ես դու էլի նստած լացում ես։ Օպա, դու տեղ բժշկի հետ խոսա, պետք չի, որ մենք քո ձենը 300 կիլոմետրից բարձր լսենք, էլի։ Կարճի։ Կարանք գնանք ու էս մի ագարոտն էլ հավաքենք։ Օպա։ Հավաքում ենք, այ, այսենց։ Հավաքենք, հավաքենք արագ-արագ։ Դու կարաս ագարոտ չհավաքես։ Ոտ, ես սաղ հավաքում եմ, էլի։ Всё, այսենց, ես սաղ կանեմ, էլի, ուզում եմ ասեմ, դու պետք չի տանջվես, հա։ Օպա։ Կարանք էս էլ հավաքենք ու անպայման վերջում գնանք ու գյուղապետին տենանք։ Ճիշտ է, այնտեղ երկու ագարոտ է կա։ Հավաքեմ, պրծնեմ նոր։ Ես կգամ հələ քո հետ խոսալու, հեղա վրա։ Կարճի, հավաքում ենք, հավաքում ենք արագ-արագ մեր բերքերը։ Օպա։ Այսենց հավաքում ենք։ Չգիտեմ խի, բայց ես մտածում եմ, որ պետք է մեր գյուղապետը փոխվի։ Հա, հա, պետք է փոխվի, որովհետև իմ գլուխը ցավում է։ Չնայած այդ գլխացավը մնալու է տեղը, երբ որ մի հատ էլ ուրիշ գյուղապետ գա, հուսով եմ սաղ կդզվի։ Ну, կամ չի դզվի։ Երևի։ Բայց որոշել եմ, որ հենց ընտրություններ գա, ես իմ թեկնածությունը դնեմ ու այս գյուղում արդեն սաղ հանգիստ ու նորմալ մարդիկ մնան։ Սաղին հանեմ ստեղից, տանեն հոգեբուժարանի մեքենայով, կարճի։ Ну, в принципе, էսի հավաքում ենք ու գնանք գյուղապետի հետ խոսալու, լուրջ խոսալու, որովհետև սեղավ մի քանի սերիա ինձ ոչ աշխատավարձ, ոչ մի բան չի տվել։ Ու ես շատ տխուր եմ, հա, հա, տխուր եմ, քանի որ ես ունեմ լիքը առնելու բաներ, իսկ գյուղապետը ոչ մի բան չի անում։ Բա դու գյուղապետ ես։ Ինքս ինձ կռվելով այսենց ագարոտները հավաքում եմ, բերեք էս վեշեք տանեմ, գցեմ իմ սունդուկը, նոր կարճի բան անեմ էլի։ Նոր կգնամ, ոտ այսենց գյուղապետի հետ խոսալու։ Ոտ այսենց էս վեշերը այսենց շպրտում ենք այստեղ անք։ Ոտ այսենց հավաքում ենք մեր համար, ну, այլ ճիշտ դնում։ Գյուղապետ, Ի, այ տղա, ես քո համար հանգիստ կանգնած ես, հա։ Հա, բա ինչ անեմ։ Բա ես աշխատավարձ չեմ ստանալու։ Լավ, լավ, համոզեցիր, այսօր կստանաս։ Այսօր չէ, ամբողջ աշխատավարձս։ Հա, էդ եմ ասում, էլի։ Դե որտե՞ղ ա։ Դու վեշերը տար իմ բոշկայի մեջ, ես այնտեղ աշխատավարձ եմ թողել քեզի։ Հասկացա, հիմա սախը կանեմ։ Ոտ, դզեց արա, վերջապես էսի աշխատավարձ տվավ։ Օպա։ Հուսով եմ էսի կարամ ես մենակով տանեմ։ Էն տղեն ուր կորավ արա, Ֆիվդոնը։ Չգիտեմ, բայց դե։ Երևի գյուղացիների հետ խաղում ա։ Էսքանը հաստատ իրա մեջ, արա ես իրան կեսը պետք ա տամ, կեսը իմն ա։ Ոնց էի մոռացել։ Էղածի կեսը ուղիղ իմն ա, էս կեսը իրանն ա։ Ժիծել։ Լավ, տանենք, տնենք իրա տանը։ Օպա, արա օգնեցի սրա տունն էլ։ Հուսով եմ ամբողջ սերիաների Օ, դզեց, սաղ իրար հետ տալիս ա, էլի։ Օպա, սես տնենք, թող գնա, հա։ Օպա, ես իմ զբռուտները վերցնեմ, արա դզեց արդեն հարուցնեմ։ Արա, բայց էն տղեն ուր ա։ Լավ, գնամ բժշկից հարցնեմ։ Օպա։ Գնամ տենամ ուր արա։ Բժիշկ։ Իո, իո, հանգստացեք մի հատ։ Բժիշկ Ֆայվդոնը եկել ա մոտդ։ Հա, եկավ։ Բա հիմա ուր ա։ Չգիտեմ։ Ժիծելն էր տեսել եք։ Չէ, մենք ոչ մեկին չենք տեսել։ Հասկանալի ա։ Արա, լը մի վայրկյան, ուր գնաց այդ տղեն, արա։ Ժիծել, այ Ժիծել։ Ֆայվդոնին տեսել ես։ Չէ, չեմ տեսել։ Ի, լկային գյուղապետից հարցնենք։ Գյուղապետ, Ֆայվդոնին տեսել ես։ Չէ, չեմ տեսել։ Հա, էն բաները դրեցի ու իզբրուդենը վերցրեցի։ Հարուստ գյուղացի, դու տեսել ես Ֆայվդոնին։ Չէ, չեմ տեսել։ Բա դու։ Ես էլ չեմ տեսել։ Ուր կորավ էդ տղեն։ Ա, կարող ա այն բանն ա։ Էս Նեզերիտից տունն ա երևի։ Ատեղ պետք ա լինի։ Գնամ մի հատ նայեմ։ Գյուղապետ։ Էս ես չեմ։ Հələ մի վայրկյան։ Էս դու չես։ Չէ, վայ։ Ի, բա ո՞վ ես։ Վաճառական գյուղացին։ Բա խի ես էս թագը դրե։ Էսի ֆալշ ա։ Ախ, հասկա։ Սաղ մեկը հարուստ գյուղացու դերն ա տան։ Չէ, ստեղ չի։ Այ, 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 ուր ա կորե էդ տղեն, արա։ Արա, կանի մի հատ էլ անտառում նայեմ։ Օպա։ Գնանք անտառում նայենք։ Ստեղ պետք ա լինի կամ չէ, ստեղ էլ չի։ Փոսերի մեջ էլ չի։ Արա, ուր պետք ա գնացած լինի, է։ Փորձանքի չի եկել։ Ժիծել, տեսել ես Ֆիվդոնին։ Չէ, չեմ տեսել։ Ի, ոնց կարա տենց բան լինի։ Էս մեկից կայնի հարցնենք, է։ Մտավ բանի մեջ, հա, մտավ ստեղ։ Ժիծել, տեսել ես Ֆիվդոնին։ Հա, տեսել եմ։ Ի, բա ուր ա։ Գնաց, գնաց, ընկավ հորի մեջ։ Ոնց թե հորի մեջ հանգե։ Արա հիմա կխեղդվի, է։ Իրոք հորի մեջ։ Ինչ եմ ասում, է։ Նայ, բա ասում ես չես տեսել, արա, ստե մի ժամը կանգնած ես։ Դեբիլանս։ Արա, արա խեղդվա։ Էս ի՞նչ ես անում ստե։ Էս իմ պահոցն ա, իմ երկրորդ տունը։ Դու գժվել ես։ Գժվեցրիք ինձ, արա։ Ասում է իմ երկրորդ պահոցն ա, այն Ժիծել ասում է անգար ստե խեղդվան համար ա, էլի։ Տենց մտածիմ։ Ժիծելը դեբիլ-դեբիլ խոսում ա։ Բա ի՞նչ գործ ունես դու ստե։ Էս իմ երկրորդ տունն ա։ Քեզ ո՞վ ա թողել ստե տուն սարքես։ Դե էդի ժամանակ, որ կենդանիներս տանս էին, էդի այդ ժամանակ ստե սարքեցի։ Որ Էս ստե տղեն, մնամ։ էս տղեն, էս գյուղացիները ուզում են ինձ ինֆարկտի հասցնեն։ Մյուս սերիայում էսի կլինի։ Չէ։ Գլխով ասա։ Սկզբից ասիր հա, հիմա կլինի թե չէ։ Չէ։ Հուսով եմ չի լինի։ Հիմա ստեից ոնց եմ հելնում, հələ բացատրի։ Ես նարդվանով հելնում ես, ես ջրի վերևով հելնում ես։ Ա, քեզնից լավ էլ է։ Մյուս սերիայում ստեղ չլինի։ Պոնյալ։ Այ դեբիլ, բա ասում ես խեղդվել ա։ Ես չասեցի, որ խեղդվել ա։ Դե ես տենց հասկացա։ Ասում է գնաց, գնաց ընկավ հորի մեջ։ Կրոկոդիլներ արա։ Մի օր ինֆարկտի են ինձ հասցնելու։ Կարոչի ժողովուրդս, դնում ենք լայքերը, բաժանորդագրվում ենք ալիքին, իսկ ես մի քիչ քնեմ, մարսեմ էս լուրը։